Ողջույն սիրելի աշակերտներ, ողջույն սիրելի հետևորդներ։ Այսօր կգրենք ուղղանկյունանիստի մակերևույթի մակերեսի վերաբերյալ խնդիրներ, եւ մինչ խնդիրները գրելը հիշենք, որ ուղղանկյունանիստի մակերևույթը կազմում են 6 ուղղանկյունաձև նիստերը։ Եվ հանդիպակաց նիստերն իրար հավասար են։ Հետևաբար հավասար են նրանց մակերեսները։ Ուղղանկյունանիստի մակերևույթի մակերեսը հավասար է նիստերի մակերեսների գումարին եւ հաշվում ենք հետեւյալ բանաձևով։ Ուղղանկյունանիստի չափումներն են A, B, C եւ այդ ուղղանկյունանիստի մակերևույթի մակերեսը կհաշվենք հետեւյալ բանաձևով, S-ը հավասար է 2 անգամ AB գումարած 2 անգամ AC գումարած 2 անգամ BC։ Եթե 2-ը դուրս բերենք փակագծերից, կունենանք S-ը հավասար է 2 անգամ փակագծերում AB գումարած AC գումարած BC։ Խնդիր 879. Երկրաչափական պատկերը կազմված է 2 սանտիմետր, 3 սանտիմետր, 6 սանտիմետր չափումներ ունեցող ուղղանկյունանիստերից։ Գտնել այդ պատկերի մակերևույթի մակերեսը։ Լուծում ենք A օրինակը։ Ինչպես տեսնում ենք այս պատկերում, ունենք 3 հավասար ուղղանկյունանիստներ, որոնք էլ միասին կազմում են այս պատկերը։ Եվ այս պատկերի մակերևույթի մակերեսը գտնելու համար մենք առաջին հերթին կհաշվենք 1 ուղղանկյունանիստի մակերևույթի մակերեսը։ Ինչպես տեսնում ենք, այս կողմը ուղղանկյունանիստի այս կողը կլինի 2 սանտիմետր, սա կլինի 3 սանտիմետր եւ սա 6 սանտիմետր։ Եվ ուղղանկյունանիստի մակերևույթի մակերեսը հավասար է S-ը հավասար է 2 անգամ դիմացի ուղղանկյան մակերեսը 2 անգամ 3-ն է, հիմքի ուղղանկյան մակերեսը կլինի 2 անգամ 6-ը և մյուս նիստի մակերեսը, որը կրկին ուղղանկյուն է, կլինի 3 անգամ 6-ը։ Հավասար է 2 անգամ 2 անգամ 3 6 գումարած 12 գումարած 18 հավասար է 2 անգամ 36 հավասար է 72 սանտիմետր քառակուսի։ S-ը ստացանք 72 սանտիմետր քառակուսի։ Այժմ ինչպես տեսնում ենք, առաջին եւ երրորդ ուղղանկյունանիստերի միջև գտնվող ուղղանկյունանիստի 2 հանդիպակաց կողմերը ունեն ընդհանուր նիստ այդ առաջին եւ երկրորդ ուղղանկյունանիստների հետ միասին։ Հաշվենք այդ ընդհանուր նիստի մակերեսը, որպիսի հետո ընդհանուր 3 ուղղանկյունանիստների մակերևույթների մակերեսների գումարից հանենք այդ ընդհանուր նիստերի մակերևույթների մակերեսների գումարը, որպիսի ստանանք այս պատկերի մակերևույթի մակերեսը։ Հաշվենք։ Ուրեմն, ինչպես տեսնում ենք, սա 2 սանտիմետր է, այս կողմը 6 սանտիմետր է, ուրեմն այստեղ չի երևում, բայց մոտավոր գծենք, այս ընդհանուր նիստի մակերեսը կլինի
2 անգամ 6 Եվ ընդ որում 2 հատ 2 անգամ 6, որովհետև առաջին ուղղանկյունը նիստի համապատասխան մասն է, որը նույն չափի ուղղանկյուն է, ինչ որ երկրորդ ուղղանկյունը նիստի տվյալ նիստն է. Ուրեմն կգրենք 2 անգամ 6. Բայց այս կողմում նույնպես ունենք երկրորդ և երրորդ ուղղանկյունանիստների ընդհանուր նիստ. Սա 2 սանտիմետր և այստեղ մենք չենք տեսնում էլի, այս մոտավոր գծեմ, այս նիստի մասին է խոսքը, ուրեմն այս երրորդ ուղղանկյունանիստի համապատասխան մասի մակերեսը և երկրորդ ուղղանկյունանիստի տվյալ նիստի մակերեսը, այդ երկու գումարը պետք է հանել ընդհանուր պատկերի մակերևույթի մակերեսից, ուրեմն ունենք 4 հատ 2 անգամ 6. Մի անգամից կարող ենք գրել այսպես, 4 անգամ 2 անգամ 6. Հավասար է 48 սանտիմետր քառակուսի։ Մենք հաշվեցինք այս ուղղանկյունանիստների այն մասերի մակերևույթների մակերեսները առանձին, որոնք ընդհանուր մակերևույթի մակերեսի մեջ չեն երևում։ Ուրեմն հիմա ընդհանուր այս 3 ուղղանկյունանիստների մակերևույթների մակերեսները հաշվենք, այսինքն 72-ը բազմապատկենք 3-ով. 3 անգամ 2, 6, 3 անգամ 7, 21, 216 սանտիմետր քառակուսի։ Կարող ենք այստեղ գրել առաջին հարց, երկրորդ հարց, երրորդ հարց և չորորդ հարցով 216 սանտիմետր քառակուսուց կհանենք 48 սանտիմետր քառակուսի։ 16-ից 8, 8, 10-ից 4, 6, 1-ի չեսնենք 168 սանտիմետր քառակուսի։ Ուրեմն ստացանք տվյալ պատկերի մակերևույթի մակերեսը հավասար է 168 սանտիմետր քառակուսի։ Խնդիր 901. Սենյակի ծավալը 40.14 մետր խորանարդ է, իսկ բարձրությունը 2.1 մետր։ Գտեք նրա հատակի մակերեսը։ Ինչպես տեսնում ենք, սենյակի ծավալը ուղղանկյունանիստ է, տրված է սենյակի ծավալը 40.14 մետր խորանարդ և բարձրությունը տրված է 2.1 մետր։ Ծավալը վեն 40.14 մետր խորանարդ։ Մենք գիտենք, որ ուղղանկյունանիստի ծավալը հավասար է 3 չափումների արտադրյալին։ Եթե չափումները նշանակենք այսպես, A, B և բարձրությունը C, գրենք C-ն հավասար է։ Ուրեմն կունենանք A անգամ B անգամ C։
Ինչպես տեսնում ենք, այստեղ անգամ բեն հենց կլինի հատակի մակերեսը։ Մենք պետք է գտնենք անգամ բեն։ Անգամ բեն հավասար է վեն, այսինքն ծավալը բաժանած ց-ի բարձրության վրա։ Տեղադրենք արժեքները. Անգամ բեն հավասար է վեն 40.14 բաժանած 2.1/2-ի հավասար է։ Դարձնենք անկանոն կոտորակներ։ 40.14-ը հավասար է 4 անգամ 40, 160, 165 գումարած 1, 161։ 4-րդ բաժանած 2.1/2-ը հավասար է 5/3-ի։ Եվ այժմ բաժանումը փոխարինենք բազմապատկմամբ։ Առաջին կոտորակը գրում ենք և բազմապատկում ենք երկրորդ կոտորակի հակադարձ կոտորակով, 2/5 տեղերը փոխում ենք համարիչի և հայտարարի։ Այժմ կատարենք համարիչ հայտարարում կրճատում, կկրճատվեն 4-ը և 2-ը 2-ով, 2-ը բաժանած 2-ի 1, 4-ը բաժանած 2-ի 2, համարիչում կունենանք 161 անգամ 1, 161, հայտարարում 2 անգամ 5 հավասար է 10-ի։ 161 10-րդը անկանոն կոտորակ է, դարձնենք խառը թիվ, 161-ը բաժանած 10-ի 16.5, համարիչում կմնա 1 և հայտարարում 10 գրում ենք։ Ուրեմն ստացանք անգամ B, այսինքն այստեղ կունենանք մետր քառակուսի։ Անգամ բեն, դա հատակի մակերեսն է, կարող ենք գրել պարզապես S-ը հավասար է, անգամ B հավասար է 16.1/10-րդ։ Մետր քառակուսի, այստեղ մեզ մոտ չափման միավորը տրված է մետր։